Dintre țircovrej. Arânz gitac țelu vor preji durse gohă, ieri cu gherez mână poru. Ese nu repet ca hascanei, ieri vor dulu sinin asumeri, ieselem schalegel. Երեխա, ինչ տեղեկություն ունես? Բացատրի հասկանա, ինչի էին երեքով քո տանը, ինչ թեմա կար, ինչի էին հավաքվել. Հենց հիմա գնաս տեից, Էլինա. Ինչի ջղայնացար, հա? Ինչի? Էլինա ջուր. Չէ, ինչ ջուր. Ասացիր գնա, իմացի գնացել եմ. Կներես ինձ, կներես։ Պատվից առավել, երկուշաբթի օրը, Armenia TV-ի եթերում։